Շանթի 2018-ի վերջին օրն էր, զորավարժությունն ավարտվեց, սակայն արդյունքների մասին խոսելը դեռ վաղ է։ Բոլոր դրական կողմերն ու թերացումները վերլուծությունից հետո պարզ կլինեն։ Զորավարժանքը հրամանատարաշտաբային էր, հատուկ մշակված մտածածին սցենարով, իսկ նպատակը խաղաղ վիճակից պատերազմականի անցնելու պետական համակարգի աշխատանքի կարողություններն ու արագությունը ստուգելը և հղկելն էր։ Երբ որ խոսում ենք հղկման մասին, կատարելության հասնելու համար միշտ անելիք կա։ Եվ մենք վերլուծում ենք բոլոր շղթաների աշխատանքը, այդ թվում օրենսդրության բովանդակությունը, թե ինչ խնդիրներ կան, որոնք օրենսդրության մեջ, որոնք կարող են գործնական խնդիրներ առաջացնել։ Վարչապետ Փաշինյանն այս 3 օրերի ընթացքում պարբերաբար փոխել է զորավարժության սցենարն ու կառավարող օղակներին դրել կանխատեսածից ավելի մեծ սթրեսի մեջ։ Պետական համակարգի ռեակցիաները ստուգելու համար ընտրվել էր վատ թարագույն սցենարը։ Պայմանական պատերազմ էին մենք հայտարարել, բայց միայն նրանից հետո, երբ մեզ էին պայմանական պատերազմ հայտարարել, սա կարևոր ճշտում է, իսկ ընդհանուր առմամբ բնականաբար Հայաստանի Հանրապետությունը Արցախի անվտանգության երաշխավորն է և պատերազմական իրավիճակը կապված է հիմնականում ակնհայտորեն Ղարաբաղի խնդրի հետ և բնականաբար Արցախի Հանրապետությունը նույնպես լիարժեք մասնակցում է այս գործընթացին և սցենարի մեջ Արցախի Հանրապետության գործողությունները և զինված ուժերի գործողությունները նույնպես հաշվառված։ Ես կարծում եմ, որ ապրիլյան պատերազմի սցենար ընդհանրապես չի լինելու։ Հանձնարարությունների կատարման և արդյունքի մասին զեկուցեցին գերատեսչությունների մամուլի խոսնակները, իսկ արդեն զորավարժության ավարտին իրավիճակը ամփոփեց գլխավոր շտաբի օպերատիվ վարչության պետը։ Շեշտը դրված էր այն ուղղությունների վրա, որոնցում առաջ ավելի շատ էին բացեր եղել։ Հենց առաջին իսկ ժամանակահատվածից դրական պահից սկսած արձանագրվեց մեր կողմից, որ այն ինչ որ մենք ունեցել ենք որպես այդպես ինտերյուրներ, այս զորավարժությունների ժամանակ դրանք վերցնելով որպես առանձնահատկություն պլանավորելով կոնկրետներ համար և դնելով փորձարկման ունեցել ենք դրական արդյունքներ։ Պայմանական պատերազմն ավարտվեց, պայմանական թշնամին սաստվեց, մասնակից բոլոր կառույցները հաջող ավարտեցին վարժանքը, առաջիկայում հետևություններ կանեն մյուս համապետական զորավարժություններում էլ ավելի պատրաստված ու լավ հանդես գալու համար։ Մուշեղի Սախանյան, Դավիթ Մաճկալյան, Լուրեր։